Ադրբեջան Բրյուսելում կայացավ Երակոմ հանդիպում, որից հետո Շարլ Միշելը հանդես եկավ հայտարարությամբ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ճանաչել է Ադրբեջանի քարտեզի իր ամբողջականությամբ, այսինքն որի մեջ ներառվում է նաև Արցախի Հանրապետությունը։ Այս մասով դուք ինչ կարծիք եք, ինչ տպավորություն ստացաք։ Այդ մասով ես ցանկանում եմ ասել, որ իրենք կարծես հղում են անում, ինչ որ 91 թվականի Ալմատայի, չգիտեմ, 20-30 պետությունով մի ընդհանուր բան են ստորագրել, չգիտես ինչի, եւ այլ եւ այլ։ Ես ուզում եմ ավելի կարճ հակադարձելու համար ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող ճանաչել կամ ճանաչել տվյալ երկրի անկախությունը, որտեղ դրա համար ինքը ճանաչելու համար անկախությունը, տարածքային ամբողջականությունը, դրա համար ինքը պետք է հարյուրավոր փաստաթղթեր փոխեն։ Օրինակի համար վերցնենք 20 թվականին վարչապետի կողմից կան բազմաթիվ փաստաթղթեր, որտեղ նշված է Արցախի Հանրապետություն, այսինքն ինքը, եթե իրենց տրամաբանությամբ խոսելու լինեն, կարող ասել, որ ինքը այս արդեն ճանաչել է Արցախի Հանրապետությունը, քանի որ կառավարության որոշումներով դա ֆիքսված է։ Եթե ձեզ հարմար է, ես ընդամենը վերցրել եմ 4 հատ, ես նման փաստաթղթեր կարողա լինի 400 հատ եւ ավելին։ Հեսա, խնդրում եմ նայեք, այստեղ սա փաստաթուղթ է, բանավոր խոսք չի, ցանկություն չի, չգիտես ինչ չի։ Նշված է Արցախի Հանրապետություն վարչապետի որոշմամբ անձամբ։ Այսինքն, եթե խոսքը գնում է Բարախաղին կամ չգիտես ինչին, 90-ի եսին որդին, սա ավելի թարմ թուղթ է, որի մեջ ֆիքսված է շնորհակալություն Նիկոլ Փաշինյանին, որ ճանաչել է Արցախի Հանրապետությունը, եթե տենց է։ Չէ, այդ դրամաբանությամբ, այնպես որ սա իմ կարծիքն է, ցանկալի կլինի դիվանագետների կարծիքը լսեք ավելի ոլորտի մասնագետների, քան ասենք ոնց որ ասած սիրողական մակարդակ։